Բարև ձեզ, մենք այսօր կատարելու ենք մի շատ հետաքրքիր փորձ, որը վերաբերվում է Կուլոնի օրենքին։ Դեռ հին ժամանակներից հայտնի էր, որ մի մարմինը մյուսով շփելիս, օրինակ՝ սաթը բորտով կամ ապակին մետաքսով, նրանք ձեռք են բերում այլ մարմիններ դեպի իրենց ձգելու հատկության։ Ակնհայտորեն երևում է նաև, որ ձգողության այդ ուժը բազմաթիվ անգամ գերազանցում է նույն մարմինների գրավիտացիոն փոխազդեցության ուժը։ Այս նոր փոխազդեցությանն անվանում են էլեկտրական փոխազդող մարմիններին էլեկտրականացած, իսկ պրոցեսը՝ էլեկտրականացում։ Մենք այս փորձը կատարել ենք օգտագործելով մազերը և բուրդը։ Իսկ այստեղ օգտագործել եմ փուչիկը։